2003 ստեղծված իրավիճակի հետ կապված, կարծում եմ, շատ ավելի արժեքավոր է պարոն Աբրահամյանի ներածական խոսքը, որից հետո սիրով կպատասխանենք հարցերին։ Շնորհակալություն, բարև ձեզ, փորձեմ շատ կարճ նախնական խոսքս շարադրել։ Սկսեմ երեկ Մակում Հայաստանի ներկայացի հայտարարությունից, որը կախված էր Հայաստանում և Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակով, հաստացի հայտարարվեց, որ կա նոր սպառնալիք Նախիջևանի ուղղությունից, ինչ նշանակում է, որ կարող է և պատերազմի մասշտաբները մեծանալ, և կիրառվող զինանոցը ընդլայնվել, և դեռ չեմ խոսում մնացած ծանր հետևանքների մասին, բնականաբար ով աշխարհագրական տեսանկյունից տիրապետում է Հայաստանի քարտեզին, դրանում Ադրբեջանի և Նախիջևան ինքնավար հանրապետության տեղակայումներին, կարծում եմ, հասկանում է, թե ինչ է նշանակում Նախիջևանի կողմից նոր ճակատի բացվելը։ Նաև ուզում եմ ձեզ բոլորիդ հիշեցնել, որ նախկինում մոտ 10 տարի առաջ միջև Նախիջևանում տեղակայված էր ադրբեջանական բանակային կորպուսներից մեկը, որը մոտ 10 տարի առաջ վերածվեց առանձին համազորային բանակի, այսինքն պոտենցիալը, հնարավորությունները, ռեսուրսները կտրուկ ընդլայնվեցին։ Նախիջևան ինքնավար հանրապետությունում տեղակայված առանձին համազորային բանակը նաև աշկի ընկնում նրանով, որ ուսումնական հիմնական պրոցեսները, պլանները, ծրագրերը բավականին ներդաշնակեցված են Թուրքիայի զինված ուժերի հետ, և բնական է, որ դրանք բավականին մեծ սպառնալիք են ստեղծում Հայաստանի Հանրապետության համար։ Դեռ չեմ խոսում, որ Նախիջևանի ուղղությունից ամենամոտ հատվածը դա մեր երասխի ուղղությունն է, դեռ չասեմ, որ երասխից Երևան ինչ հեռավորություն է, և պատերազմական ճակատը մայրաքաղաքից ինչ հեռավորության վրա կարող է տեղափոխվել։ Եվ երկու հիմնական թեմայի կանդիդացնամ սրաշրջանակներում, այս պահին թեև հարաբերական դադար է առաջնագծում, բայց դեռևս պարզ չէ, թե ինչ իրական դրդապատճառներ դա ունի, հարցով դա պայմանավորված է Հայաստանի իշխանությունների առաջարկներով, կամ որևէ բանավոր պայմանավորվածությամբ, որը կարող է ինչ-որ փուլում նաև երաշխիքներից վերածվի նաև իրավական ուժ ունեցող որևէ փաստաթղթի, թե դա պայմանավորված է օրինակ առաջնագծի տարբեր ուղղություններով, այդ թվում Նախիջևանի ուղղությամբ տեղ ունեցող վերախմբավորումներով, ինչը բնականաբար կարող է նոր սպառնալիքներ ստեղծել և Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության համար։ Շնորհակալություն։